Na լույս չկա, ոնց տեսնում եք։ Մամերը վառել են։ Գալիս։ Կաճրակ, այո, իհարկե։ Դատան, այո։ Փայտերը բերեք, խնդրեմ։ Եթե շորերը պետք է կարվեին մեքենայով, ապա կգնան ձեռքով։ Ամեն ինչ կլինի ձեռքի մաքուր աշխատանք։ Զատու ինչ էքսկլյուզիվ կլինի։ Միանշանակ էս։ Oh, nai karman zakhom. Akiratsnum es? Astvats. Arachin kari mekenan hets espes aghe yes vstaem. Vay, kanerek. Antsan khajor tsra. Steg. Spasra ha mitesak este. Իհարկե, ո՞ւմ է պետք լույսը։ Ո՞նց
է, այս է մի հատ կադրով էլ կնայեմ, մի հատ կադրով էլ կխնդրեմ էլի առաջ գա, հասկանամ ես դրա էլի։ Այդեն։ Սավը մի փոքր։ Դժում ենք։ Սա չեք խոսում։ Պատրաստ վայվայը։ Ապրեք։ Վիկիչ մտեք։ Կային մի սակ մի հոգնի, սակ երևում ես։ Մի խոսած եք կատրով։ Սիրենի մի աղջիկը բախկվել է, պատրաստ վայը, այդ ժպիտով, Գայուշ մտի, Գայուշ մտի ներս, դժում էի, Գայուշ հոպնել է, Իրան նայի վարդ, շատ լավն է, ապրես այդ, կարող է ռապիդ անենք։ Մենք խոսում Սյոմկի ժամանակ։ Բար տարի բզի էլի։ Ես պատրաստ եմ ֆոտոներից ճիշտ նստած, բայց հիսա կարող է չլեմ պատրաստ։